Tasnut. Eleftherios. Pericleus. Amar Tasnichors. Andreas. Platis. Amar Hink. Edilson. Souza. Araujo. Եվ amar 7. Christos. Stylianou. Եվ արագորեն, տեսեք, դանիական ակումբի ֆուտզալիստները ստանում են անկյունային իրավունք, այս անկյունային այժմ կդիտենք, որից հետո ես կշարունակեմ ներկայացնել թիմերի կազմերը և կանցնենք արդեն Գենտոֆտեին, խարպաց անկյունային, հիմա արագ հակագրող Կիպրոսի ակումբի կատարմամբ, բայց Լեանդրո Ֆեյտոզայի արվածը շեղ է ստացվում, և այսպես Գենտոֆտեն այսօր խաղադաշտ է, այսօր հայտավորված է, ավելի ճիշտ է տվյալ ֆուտբոլիստներով դարպասապահ համար մեկ Նիս Անդերսեն, ովքեր երեքվա խաղը դիտել են, տնտեսագիտական համալսարանի դեմ Անդերսենը պարզապես հրաշքն է գործում և հիանալի ֆուտբոլ է ցուցադրում, և ևս մեկ դարպասապահով հայտավորված է Պեյց Ֆրեդերիկն, և վաստենք արդեն խաղացողներին, համար 2 Քրիստիանսեն Բումելունդ, համար 3 Էլուազ Զաքարիա, համար 4 Յակոբ Ագեր, համար 5 Լուիս Վեյս, համար 6 Իբրահիմ Բեդրան, համար 7 Անդրեաս Բիրկեդալ, համար 8 Մորտեն Լարսեն, համար 9 Մաց Յենսեն, 10 Ֆալկ Լարսեն, 11 Քևին Յորգենսեն, համար 12 Ռազմուս Արիցեն և համար 13 Նիկոլայ Կուցկ, թիմի մարզիչն է Մորտեն Ֆլամհոլտը, իսկ Ապոելի մարզիչը Քրիստոսմոս Քրիստոմուն է, ինչպես ծանկացած հունական կամ կիպրական ակումբ Ապոելի ֆուտբոլիստերի ազգանումները կրկին, շատ բարդ է արտասանել, սովորաբար նրանք լինում են երկար և բավականին բարդ, դե ինչ, սա մրցող թիմերի կազմերն էին, նաև ծանոթանանք այսօրվա մրցավարական անձնակազմի հետ, այսօրվա մրցավարներն են այս խաղը սպասարկում են հետևյալ մրցավարները, Գրիգորի Զելենցովը Ռուսաստանից և Ֆրեդերիկ Նիլհոլտը Շվեդիայից, Գենտոֆտեն խաղում է կապույտ մարզահագուստով, Ապոելը խաղում է դեղին մարզահագուստով, դուք դիտում եք այս հանդիպումը Վիսպորտի ուղիղ եթերում, այն ձեզ համար մեկնաբանում է Գրիգոր Գևորգյանը, այս կանը պաշտոնական մասով արդեն կարելի է կենտրոնանալ, հանդիպման վրա տեսնում եք, որ դեռևս 18 րոպե 44 վայրկյան կա առաջին խաղակեսին, և հիմա գնդակով արդեն դանիական ակումբն է և կարելի է կենտրոնանալ այս հանդիպման վրա, 3 դանիական ակումբը իհարկե ասել, որ մեծ առավելություններ մեր թիմի նկատմամբ սխալ կլինի, մեր թիմը բավականի լավ ֆուտբոլ էր ցուցադրում, պարզապես չկարողացավ փոքրինչել բախտը, չժպտաց մեր թիմին, և իհարկե նաև կրկին պետք է նշել դանիացիների դարպասապահ Անդերսենի հիանալի խաղը և նրա ֆանտաստիկ սեյվերի շնորհիվ մեծ հաշվով կարողացան դանիացիները հաղթել, հիմա Կիպրոսի թիմն է գնդակով, աչեզրում է գնդակը, հիանալի է խաղում այստեղ Օմիրու Սավասը և վաստակում է տուգանային արվածի իրավունք, նրա նկատմամբ կանոնները խաղտել էր Լուի Վեյսը, և հիմա տուգանային հարված է ստացել Ապոելը, և այն պատրաստում է իրացնել Քրիստոս Սիլանիոուն, արված և առաջին վտանգավոր պահը և առաջին սեյվը Անդերսենի, նման երևույթներ դեռևս կարծում շատ ենք դիտելու, ահատեսեք, կրկնապատկերը ոչ թե Անդերսենից էլ չէր, պաշտպանից է դուրս եկել, ինչևէ անկյունային իրավունք է վաստակում կիպրական ակումբը, այս փոխանցումը չափազանց թույլ էր և հերթական դիրքային գրոհը դանիական ակումբի։ Դուրս եկել գնդակը և այն Կիպրոսի թիմի մոտը, Կարասկո, Օմիրու, կրկին Կարասկոն է ստացել գնդակը, խաղում է Օմիրուի հետ,
Չեր օպենային այս երկու ֆուտբոլիստներն են գնդակներ փոխանակում միմյանց հետ։ Լեանդրո թիմի ավակն է ստացել գնդակը կրկին Օմիրը փող փորձեց գեղեցիկ գործել, բայց չստացվեց եւ Եզրից գնդակը խաղի մեջ են մտցնում։ Դանիական ակումբի ֆուտզալիստները երեքվա խաղում իհարկե առանձնացնել խաղադաշտում գտնվող դանիացի ֆուտբոլիստի բավականին բարդ կլինի, որովհետև ընդհանուր առմամբ միայն դարպասապահն էր աչքի ընկնում լավ գործողություններով, իսկ մնացածը շատ անգամ զիջում էին նաև մեր չեմպիոնին։ Իհարկե այսօր բավականին բարդ հանդիպում է սպասում նաև մեր թիմին, հիմա Կիպրոսնի թիմն է գնդակով, վտանգավոր պահ է եւ Անդերսենը փրկում է իր թիմին անկյունային արված։ Անկյունային արված Ջոնաթան Կարասկոն է պատրաստում իրացնել, ոչ Եզրից է դուրս եկել, անկյունային չեղել եւ հիմա ակագրոյի հնարավորություն ունեն դանիական ակումբի ֆուտբոլիստները, բայց այստեղ շատ լավ է գործում Ստիլյանուն եւ հեռացնում է գնդակը եւ պահում է իր թիմի մոտ հիմա արդեն նույն ֆուտբոլիստը Լեանդրո։ Շատ լավ փոխանցում կատարեց եւ վտանգավոր դիրքում էր հայտնվել այստեղ Օմիրում, բայց նրա արվածը հոգինչ չեղա ստացվում։ 0-0 լուսատախտակին Գենտովտը ԱՊՕԵԼ խաղում։ Յենսեն Անդերսեն Յորգենսենն էր գնդակով, բայց կորցնում են դանիացիները եւ հիմա գնդակը անցնում է ԱՊՕԵԼ-ին։ Կրկին խլեց Գենտովտեն գնդակը եւ հիմա պահում է իր մոտ, բայց կորցնում է գնդակը Լեանդրո։ Ակագրոյի փորձեր, բայց հիմա շատ վտանգավոր իրավիճակ կարող է լինել եւ փրկում է այստեղ։ Այստեղ փրկում է։ Իր թիմին շատ վտանգավոր պահից Եվրիպիդում։ Լեանդրո Խանցումի հետ Կրկին ստացել է թիմի ավակ Լեանդրոն գնդակը, խաղաց այնտեղ Արաուխոյի հետ, հերվից հարված էր, այս հարվածը կատարում էր Քրիստոս Քրիստոդուլում, բայց նրա հարվածից հետո գնդակը դուրս է գալիս դաշտի սահմաններից։ Անկյունային հարված, որը պատրաստում է իրացնել Ջոնաթան Կարասկոն, իրացված է Լեանդրո եւ ի վերջո կրկին Լեանդրոն արվածեց, բայց գնդակը ասավ Անդերսենին, ով ուժեղ արվածով նետում է այն, այստեղ վտանգավոր փոխանցում կատարեց, բայց Քևին Յորգենսենը չկարողացավ դիպուկ հարված կատարել եւ հիմա կլինի հարված Եվրիպիդուի դարպասից։ Անզիջում պայքար է առայժը, երկու թիմերն էլ փորձում են նախաձեռնողի դերում հանդես գալ, իհարկե ԱՊՕԵԼ-ը այս պահին փոքրինչ առավելություն ունի, կարծում եմ գնդակին ավելի շատ է տիրում։ Ստացվեց այս փոխանցումը եվ Եզրից կրկին դակը խաղի մեջ է մտցնում դանիացի ֆուտզալիստը Զաքարիա։ Փոխանցումը առաջ, այս փոխանցումը չի հասնում նպատակակետին, իսկ այն հասցեագրված է Լուի Վեյսին։ Լեանդրո չկարողացավ այստեղ լավ փոխանցում կատարել Լեանդրոն եւ հիմա գնդակը կրկին անցնում է դանիական ակումբին եւ պատրաստվում է Լուիս Վեյսը գնդակը մտցնել խաղի մեջ։
շատ լավ գրող կազմակերպեցին այստեղ դանյացիները եւ լուիվեյսը բացում է այս խաղի հաշիվը հիմա կտեսնեն կրկնապատկերը գերազանց գրող էր շատ արդյունավետ տեսեք ինչպեսի հիանալի փոխանցում է կատարում այստեղ Գենտոֆտեի ավակը ավելի կոնկրետ Ֆալկ Լարսենը եւ նրա փոխանցումից հետո հիանալի կերպով ահա տեսեք եզրափակում է Լուի Վեյսը այս գրոհը տեսեք պատրաստ չէին այս փոխանցմանը ապոելի պաշտպանները եւ հաշիվը դառնում է 1-0 դանիական ակումբը հաշվի մեջ առաջ է անցնում այնպես ինչպես նաեւ մեր թիմի դեմ խաղում առաջինը դանիացիներն են աչքի ընկնում բայց սա կարծում եմ դեռևս վերջը չէ եւ դեռևս պայքարելու է ապոելը հաղթանակի համար այս խաղում Կրկին գնդակով ավելի շատ ապոելներ իհարկե արդեն կարելի է խոսել նաև այս երկու խաղերից ելնելով կարելի է խոսել որոշակիորեն թիմերի խաղավոճերի մասին եւ իհարկե պետք է նշել որ դանիական ակումբը գերադասում է խաղալ երկրորդ համարով երեք էլ ամբողջ խաղի ընթացքում մրցակցիներ տվել նախաձեռնությունը այսպիսի ակագրողների փորձեր կազմակերպեցի որոնք մի քանիսը հասան հաջողության եւ դանիական ակումբը Եվ այո, դանիական ակումբը պետք է ասել, որ երկրորդ համարով է ավելի շատ գործում, արդեն երկրորդ հանդիպումն է։ Եվ առայժմ իհարկե արդարացված է այդ մարտավարությունը, բավականին վտանգավոր են թիմի ակագրողները եւ այսօր արդեն արջևում են 1-0 հաշվով։ Հիմա կրկին ՀԱՊՕԵԼ-ն է գնդակով։ Սեփական կիսադաշտից հիմա բավականին դժվարանում են։ Անգամ դուրս գալ Կարասկո Վտանգավոր կարող է ստացվել եւ պարզապես այստեղ հեռացնում է գնդակը Դանյացին շարունակվում է ապոելի գրոհը Կարասկո Քրիշ ձախ է տեղափոխվում գնդակը Արաուխո եւ Կերկին գնդակը ապոելինն է Արաուխո հանցում Կարասկոին Ստացվեց փոխանցումը եւ գնդակը դիպավ Լարսենին եւ նրանից դուրս եկավ դաշտի սահմաններից եզրից։ Կարասկոն այժմ գնդակը կմցնի խաղի մեջ։ 12 րոպե դեռևս կա։ Առաջին խաղակեսի ավարտին 0 ներողություն 1-0 հաշվով արջևում է Գենտովտեն։ Կարասկո փոխում է գրոհի եզրը։ Երվի ցարված էր սա։ Ոչ մի վտանգ չէր պարունակում Անդերսենի համար, իսկ արվածողը Լակուֆիսներ, ահա, տեսեք կրկնապատկերը։ Ստա պայքար գնդակի համար, որի արդյունքում հաղթող են դուրս գալիս Կիպրական ակումբի ֆուտզալիստները։ Եվ այստեղ էլ պաշտպանությունում շատ հաջող է գործում Էլոաս Զաքարյան եւ հեռացնում է գնդակը դաշտի սահմաններից։ Արաուխո Օմիրո Կին Օմիրոն է ստացել գնդակը, բայց բաց թողեց եւ այժմ կլինի հարված Անդերսենի պաշտպանած դարպասից։ Տեսեք ինչպեսի պրեսինգ է այստեղ դանիական ակումբի ֆուտզալիստների կողմից։ Տեսեք չեն կարողանում դուրս գալ սեփական կիսադաշտից, անգամ սեփական կիսադաշտում են։
բարդ խաղալ այս պայն Կիպրոսի թիմի համար, բայց այստեղ կանոնների խախտման գնով կարողացան վերցնել գնդակը, կանոնները խախտել են Սավվասո Միրուի հետ պայքարում։ Կանոնները խախտել էր Ռազմուս Արիլցենը։ Ստացվեց դիպուկ փոխանցում, բայց գնդակը մնում է ԱՊՕԵԼ-ի մոտ։ Օմիրու ստացել է գնդակը Օմիրուն, Ստիլյանում, Արաուխո, մոտենում են մրցակցի Տուգանային, հնապարակին լավ փոխանցում էր այստեղ շատ, Օմիրուի կատարմամբ մնում է բայց, գնդակը Կիպրոսի թիմի մոտ, իսկ այս փոխանցումը չհասավ խաղանկերոջը և գնդակը դանիական թիմին է անցնում։ Գրեթե կեսը անցել այս պայն արդեն ամբողջությամբ, կեսը անցավ և առայժմ Լուի Վեյսիմ խփած միակ գնդակը հաղթանակ է պարգևում դանիական Գենտովտեին, բայց խաղը ամբողջությամբ խաղի ընթացքին տիրում է ԱՊՕԵԼ-ը, առայժմ սակայն անարդյունավետ և այստեղ կանոնների խախտում դանիացիների կողմից ատեսում են կրկնապատկերը Քրիստոս Ստիլյանու հետ պայքարում խաղի կանոնները խախտեց Իբրահիմ Բադրանը և Տուգանային հարված, որը պատրաստում է իրացնել Լեանդրոն, ազիվ թե ուղիղ հարված լինի և թողնում է Լեանդրոն Օմիրուին գնդակը և իմա Օմիրուն կիրաստի, ոչ նա էլ թողնում է Լեանդրոին, Արաուխո, Լեանդրո, և կրկին Անդերսեն։ Սեփական կիսադաշտում հանգիստ խարկում են, և բաց են թողել այստեղ գնդակը, և Արաուխոն իրացնում ես եզրային փոխանցումը, Լեանդրո, օգնություն է սպասում խաղանկերներից և այստեղ ինչ է տեղի ունեցել, այստեղ գետնին է հայտնվել Լուի Վեյսը, բայց կարծես թե ամեն ինչ կարգին է և նա շարունակի ատեսնեն կրկնապատկեր, իրականում ինչ տեղի ունեցավ, հիմա կհասկանանք։ Այստեղ տեսեք, Լեանդրոն հարվածում է, ես որոշակի միտում նկատեցի նրա գործողություններում, որովհետև նա հարվածը մեկ անգամ չէր, մի քանի անգամ էր և երկրորդն էլ այսպես մրցավար արձանագրել է կանոնների խախտում և հիմա դանիական ակումբն է գրոհում և այստեղ չկարողացավ ճիշտ զարգացնել գրոհը Քևին Յորգենսենը և ես նայցել դուրս եկավ գնդակը, հիմա ԱՊՕԵԼ-ն է գրոհում Ջոնաթան Ստիլյանով, Օմիրու, չհասկացան, այստեղ Օմիրուն և Լեանդրուն միմյանց և գնդակն անցնում է Գենտովտեին։ Ինչ այստեղ հասավ, այո հասավ, չտողաց որ
դարպասի եզրից դուրս կգնդակը և հիմա Կիպրոսի թիմն է գնդակով Լեանդրո, փորձում է փոխանցել Կարասկոին, բայց այստեղ շատ հանգիստ պաշտպանվում է Գենտովտեն և Մորտեն Լարսենը գնդակը թողնում է Խորքից էր այս փոխանցումը, բայց այն չի հասնում նպատակակետին։ Դանյական ակումբից է գնդակը լքել խաղադաշտը։ Կարասկո փոխանցում Լեանդրոին, աչեզրում է խաղում։ Թիմի ավակը, կրկին Կարասկոն է ստացել գնդակը, չեն թողնում հարվածել, բայց մնում է գնդակը Կարասկոյի մոտ դերևս, պահում է, և այս հարվածը պակում է, դանյացիների վեց համարը, Իբրահիմ Բադրամը, և տեսեք իշպիսի հարված, ումա տեսնենք կրկնապատկերը, վանտաստիկ վտանգավոր պայեր, և տեսեք իշպիսի հարված է իր վրա վերցնում, Անդերսենի իսկ հարվածողը, Լեանդրո Ֆեյտոզան էր, ստեղ հերաստում է պարզապես դանյական ակումբը, այո վերջին օպեներին ավելի ու ավելի շոշապելի է դարնում ապոելի առավելությունը, իմա եզրից Լեանդրոն գնդակը կմցին խաղ մեջ, իսկ դուք եվս մեկ անգամ դիտում եք կրկնապատկերը նախորդ դրվագի, Լեանդրո, ստասավ այստեղ փոխացում, բայց գնդակը մնացել է, ապոելի մոտ, բայց վերջնական գործնում է այստեղից գնդակը և գնդակը խաղի մեջ է մտցնում Նիկոլայ Կուցկը, բայց արագոր են գործրեց Գենտովտեն և կրկին ապոելն է գնդակով, Օմիրով, Ստիլյանով, Լեանդրո, Օմիրով, Ստիլյանում, փոխանցում ձախ, Ֆեյտոզը, Լեանդրո Ֆեյտոզը արված ու կրկին Անդերսենի փայլուն սեդը, շարունակվում են, Անդերսենի հիանալի գործողությունները, Անդերսենի գործողությունները կարելի է անվանել իսկական երկե հերոսություններ, քանի որ շատ կարևոր պայերին է փրկում իր թիմին և ստեղ ռոպեանոց ընդմիջում է վերցնում այս պային, ապոելը մեկ ռոպետո շարունակվի այս անչապ հետաքրքիր և լարված ու դիտարժանը հանդիպում։
վերսկսված է հանդիպումը եւ հիմա կրկին ապոելի ֆուտզալիստներն են գնդակով Հարաուխո Լեանդրո հետ է խաղում Կարասկո փոխանցում աճ Leandro, փոխանցում է կատարում Կարասկոին, գեղեցիկ փոխանցում է դեպի Արաուխոն եւ Անկյունային է վաստակում Ապոելը Անկյունայինը պատրաստում է իրացնել Ջոնաթան Կարասկոն Ֆկերքին բավականին վտանգավոր պահ էր եւ Արվածը փոքրինչ շեղ է ստացվում։ Դանյացին են են։ Ոյի փորձ կատարում, բայց այս արվածը չափազանց բարձր է եւ հիմա հերթական կիպրական գրողը կտեսնենք։ Լեանդրո Օմերո Շատ լավ խաղաց այստեղ Արաուխոն եւ կանոնների խախտում։ Կանոնները խախտում է Գենտովտը։ Այդ քրքերը բորբոքվեցին մի բա։ Անտեսա կրկնապատկերը այդ ձերքին էր այստեղ դիպել գնդակը մրցավարից Սոլիչը սակայն կարծես թե ձերքով խախչի արձանագրում։ Տեսեք, եւս մեկ անգամ կրկնապատկերը գնդակը ձեռքին դիպչում է։ Այս դա էլ պահանջում էին ապոելի ֆուտզալիստները։ Կարասկո Leandro-ն է գնդակով կրկին։ Փոխանցում հետ կրկին Կարասկոն է ստացել գնդակը, բայց չի ստացվում։ Եվ եզրից կրկին գնդակը խաղի մեջ կմցնեն։ Դանիական ակումբի ֆուտզալիստները մոտենում է ավարտին արդեն առաջին։ Կեսը 5 րոպեից էլ քիչ ժամանակ է մնում։ Շատ լավ պահեց այստեղ եւ հիանալի սեյվ այստեղ է Լեանդրոն է փրկում, շարունակում է վտանգավոր գրողը եւ այստեղ պարզապես փրկվում է Ապոելը քիչ անց մենք կտեսնենք կրկնապատկերը ինչպիսի հիանալի դրվագեր եւ ինչպիսի հիանալի գործես պաշտպանությունում այստեղ Ապոելը նախ սկզբում հիանալի գործեց Յորգենսենը շատ լավ խաղաց փրկեց այստեղ Էվրիպիդուն եւ այնուհետեւ էլ Ագերի հարվածից հետո Անձնորած գործեց Լեանդրոն եւ պահը չավարտեց գոլով դանիական ակումբի համար։ Իհարկե բավականին ծանր հանդիպում է եւ բավականին բարդ է թիմերի համար այս խաղում գոլ խփելը, տեսեք կրկին հիանալի սեյվ Անդերսենի կողմից, այո։ Տեսեք եւս մեկ անգամ կրկնապատկերը դիտեք, փորձեց վերին անկյունը պտտեսել գնդակը եւ Սա ամենևին էլ Անդերսենի հեքիաթները չեն, սա մեկ այլ Անդերսենի իրական գործողություններն են եւ իրականությունում գործող Անդերսենը փրկում է Գենտովտեին հերթական անգամ 1-0 առաջում հաղթում է Գենտովտեն, ես սկիզբ մնաց նախորդ միտքը, սա եթե երկրորդ գնդակը խփեր Գենտովտեն բավականին բարդ կլիներ Ապոելի համար ետ գալ, քանի որ գոլ առատ հանդիպում չէ, դա ակնհայտ է։ Եվ արդեն առաջին կեսի ավարտին նախ այս գրողը տեսնենք ինչպես կավարտվի, հեռացնում են կարծես թե դանիացիների գնդակը։
Եվ արագհակագրող կարող է այստեղ ստացվել, բայց ոչ։ Այո, առաջին կեսի ավարտ է, մնացել է 3.5 րոպե։ Ա, լուսա տախտակին է, կարծում եմ այժմ տեսնում եք։ Այստեղ էլ ոչինչ չկա, ասնում էր ցավարի և գնդակը անցնում է գենտով տեին։ Լուի Վեյսն է գնդակը մտցնելու խաղի մեջ, առայժմ այս խաղում միակ գոլ է հեղինակը։ Եվրիպիդու պետք է կրկնել այս փոխանցումը։ Վեյս ստացվեց և կարող է, ինչ-որ ակագրով ստացվել, բայց չի ստացվում, իսկ դանյացները բացարձակ չեն շտապում, դրա կարիքը չկա։ Վեյս չկարողացավ ասնել գնդակին և Եվրիպիդուն գնդակը կմցնի խաղի մեջ։ Թողեց այստեղ, որպիսի դուրս կա։ Եվ կրկին դանյացիները հանգիստ գրողում են։ Վեյս շատ լավ փոխանցում էր, բայց փոքրինչ ուժեղ ստացվեց և թիմի ավակը Ֆալկլարսենը չկարողացավ հասնել գնդակին։ Եվրիպիդու, Կարասկո հերաստում է այստեղ պարզապես գնդակը դաշտի սամաններից, Ռասմուս Արլսենը և այս պային Կիպրոսի ակումբը գործում է առանց դարպասապայի, Լեանդրոն է դուրս եկել դարպասապայի փոխարեն և իմա շատ բարդ է լինելու, իհարկե շատ կարևոր է, ռիսկի է գնացել, դեռևս առաջի խաղակեսն է, իհարկե, բայց այսպես ռիսկի է գնում կիպրական ակումբը։ Կարասկո, Լեանդրո, Կարասկո փորձում են ամեն կերպ ինչ-որ չեղ գտնել, բայց առայժմ չկա ոչինչ։ Լեանդրո, գրկին Կարասկո, այս երեք ֆուտբոլիստներ արդեն գրթը մեկ րոպ է խաղարկում են գնդակը։ Օմիրու, գրկին Լեանդրո, սա հավերժ կարող է այսպես խաղալ։ Ապոել Արաուխո պետք է գրավել դարպասը և այո, Արաուխոն ավասարեցնում է աշիվը, ասնում է նպատակին։ Եվ արդարացվում է այս փոփոխությունը, առանց դարպասապայի քանակական առավելություն ստացան և չկարողացան ոչինչ անել դանյացիները և տեսեք Արաուխոն այսպես խոցում է Անդերսենի դարպասը։ Դե ինչ, 1-1, դեռևս 1 րոպե 17 վայրկյան թիմերը պետք է խաղան և հաշիվը ավասարվել է, սա նշանակում է, որ երկրորդ խաղակեսը անհամեմատ հետաքրքիր է լինելու։ Ապոելից է դուրս եկել գնդակը և գենտովտեն այժմ գնդակը մտցնում է խաղի մեջ, Անդերսեն։ Անաջող էր այս գործողությունը և եզից գնդակը խաղի մեջ են մտցնում։ Եվ տեսեք կրկին ռիսկի է գնում Կիպրոսի ակումբը և կրկին առանց դարպասապայի այս րոպեները խաղում Լեանդրո, հարված և շատ լավ հնարավորություն էր, կարող էր այստեղ առաջ անցնել աշվի մեջ Կիպրոսի թիմը և այստեղ իհարկե
միտումն է, որ այստեղ կանոնները խախտում, տեղ կատարեց Կիպրոսի թիմի ֆուտբոլիստը, որպեսզի ազատ դարպասը չհարվածի։ Գենտով տեի ֆուտբոլիստը Մաց Յենսենը։ Վերքին գենտով տանը գնդակով, բայց կորցնում են Արագորեն ու Արագորեն վերցնում են այն 35 վայրկյան։ Առաջին խաղակեսի ավարտից հետո 1-1 առայժմ Գենտով տանը գրում։ Վտանգավոր կարող է ստացվել, արված եւ շեղ է ստացվում։ Փոքրին շեղությամբ է գնդակը ընթանում։ Սկարվածային դիրքում էր հայտնվել Անդրեաս Բյուրկեդալը, ահա տեսեք նրա արվածը։ Եվ շատ բարդ է ասել, եթե այն ընթանար դեպի դարպասի անկյունը ինչ կլիներ։ Սա աննպատակ փոխանցում էր, ավելի շատ հեռացնելու էր նման։ Եվ տեսնենք կրկնապատկերը եւս մեկ անգամ նախորդ դրվագի դարպասաձողը փաստորեն փրկեց այստեղ արվածային դիրքում կրկին Արաուխոներով դարձել է այս խաղում առաջին ապոելի միակ գոլեղինակը եւ առաջին խաղակեսի եզրափակիչ Սուլիչից 12 վարկյան առաջ Գենտովտը ստացել է Տուգանայինի իրավունք հավանաբար վերջին գործողությունը գուցե կլինի սա այս խաղակեսում տեսնենք ինչպես կիրացնեն։ Գնդակի մոտ է Քևին Յորգենսենը։ Ուժեղ հարված շարունակվում է, պաշտպաններն են վերցում գնդակինից վրա, այս հարվածն են փակում։ Դեռևս 3 տեղ ունեցած խաղի ժամանակ ինչքան Տուգանային է լինում Յորգենսենը, հենց նման ոճով ուժեղ հարվածներով փորձում է գրավել դարպասը։ Իսկ այսպիսի Խարկում եղավ նաև 3 վախաում, իհարկե ցավոք սրտի հենց այսպիսի կոմբինացիա արդյունքում Յորգենսենի արվածից հետո գնդակը հայտնվեց մեր թիմի դարպասում։ Եվ 4 վարկյան։ Հանդիպման ավարտին դեռևս 1 հարված գուցե հասցնեն կատարել կրկին, անկյունային 3 վարկյան է մնացել։ Արագորեն փորձեց խարկեն, այս չստացվեց։ Սա դարպասապահ պարզապես հարվածեց, որպեսզի ավարտվի հանդիպումը եւ վերջ։ Վերջ ընչում է մրցավարի Սուլիչը, ներողություն նախորդ դրվագում ասացի հանդիպումը, իհարկե առաջ երկրորդ խաղակեսը, որտեղ անկասկած սպասվելու է անզիջում պայքար, կենտրոնից սկսում են Կիպրոսի ակումբի ֆուտզալիստները եւ մենք արդեն ծանոթանանք այն ֆուտզալիստերին, ովքեր որ հայտավորված են այս խաղում։ Սկսենք հյուրեր համարվող թիմից ԱՊՕԵԼ-ից եւ ԱՊՕԵԼ-ը այսօր խաղադաշտը դուրս եկել հետեւյալ կազմով։ Դարպասապաններ համար 15 Ավրամ Պարասկևա, համար 1 Խրիսանտոս Էվրիպիդու, համար 16 Ալեքսանդրոս Զանտիս։ Խաղացողներ համար 12 Ջոնաթան Կարասկո, համար 8 Խրիստոս Խրիստոդուլու, համար 13 Ստավրոս Քրիստո Դուլուս, համար 9 Լեանդրո Դոնասիմենտո Ֆեյտոզա, համար 10 Քրիստոս Իակովու, համար 17 Նեոֆիտոս Լակուֆից, համար 20 Սավա Սոմիրու, համար 18 Էլեֆտերոս Պերիկլեուս, համար 14 Անդրեաս Պլատիս, համար 5 Էդիսոն Սոուզա Արաուխո եւ համար 7 Քրիստոս Ստիլյանո, թիմի ավակ մարզիչն է Քրիսոստոմոս Քրիսոս Տոմուն։ Այսպիսի բարդ անուն ազգանուներով հագեցած ֆուտզալային ակումբ ԱՊՕԵԼ է եւ հիմա ասենք դանիական թիմին ավելի հեշտ իհարկե անուններով դարպասապաններ համար 1 Նիս Անդերսեն եւ համար 16 Ֆրեդերիկ Պեյց, համար 2 Քրիստենսեն Բումելունդ, համար 3 Էլոաս Զաքարիա, համար 4 Յակոբ Ագեր վտանգավոր պայեր։ Հիմա կտեսնենք կրկնապատկերը, անկյունային է խարգումից հետո եղավ Լեանդրոն փոխանցում կատարեց, բայց թիմակիցը չհասավ։ Համար 5 Լուի Վեյս, համար 6 Իբրահիմ Բադրան, համար 7 Անդրեաս Բիրկադալ, համար 8 Մորտեն Լարսեն, 9
Matsiensen, 10. Falk Larsen, համար 11. Kevin Jorgensen, համար 12. Rasmus Arildsen, եւ համար 13. Nikolai Kutsk, թիմի ավակ մարզիչն է Morten Framholte. Ներկայացնեմ նաեւ մրցավարական անձնակազմին, երկու մրցավարն են ովքեր սպասարկում են այս հանդիպումը Ռուսաստանից. Գրիգորի Զելենցովը եւ Շվեդիայից Ֆրեդերիկ Նիլհոլտը. Մրցավարական անձնակազմը դուք դիտում եք Վիսպորտի ուղիղ եթերում, այն ձեզ համար մեկնաբանում է Գրիգոր Գևորգյանը պաշտոնական մասով. Այսքանը եւ արդեն կենտրոնանանք երկրորդ խաղակեսի վրա, բայց մինչ այդ պետք է ասել, որ առաջին խաղակեսում ԱՊՕԵԼ-ն ավելի շատ գնդակով լինում եւ կարծես թե երկրորդ խաղակեսում պարկերը չի փոխվել եւ ԱՊՕԵԼ-ը շարունակում է գրոհել. Շատ լավ այս դրվագում գործեց Կարասկոն մի քանի անգամ գեղեցիկ ձևով խաղաց, այստեղ էլ Լեանդրոն է շատ հաջող գործում, բայց այստեղ թողնում է մրցակիցը գնդակը եւ հենց Լեանդրոից էլ դուրս է եկել այն. Անյական ակումներ գնդակով եւ գնդակը կրկին նրանց է լինելու այս պահին, նրվից հարված էր այստեղ, բայց իր վրա վերցրեց Կիպրոսի ակումի ֆուտբոլիստը եւ տեսեք ինչ բարձր բղավեց այսպես ուրախությունից. Նրվից հերթական արված է Յորգենսենի կատարմամբ, սա հերթական արվածն էր նրա. Բավականին շատ են այսօր նրա կողմից հեռահար արվածները, ինչպես նաև երեք էր դա, բավական ուժեղ արվածների է տիրապետում ցախ ոտքով եւ այդ պատճառով շատ հաճախ է հերվից փորձում իր բախտը Լեանդրով. Անկյունային հարված կլինի այստեղ, եւ այն պատրաստվում է իրացնել Լեանդրոն. Արագորեն խարկում են Ստիլյանով եւ գնդակը կրկին ասում է դանյական թիմին. Լեանդրոն Ստիլյանո, կրկին Լեանդրոն է ստացել գնդակը, Կարասկո. Խնդրում Ստիլյանոին, Կարասկո կրկին ստանում է գնդակը. Կին Լեանդրո, Ստիլյան, Կարասկոն է սա եւ գնդակը հայտնվում է դարպասում, հիանալի գրո կազմակերպեց ԱՊՕԵԼ-ը. Շատ անսպասելի էր այս հարվածը եւ Լեանդրոյի փոխանցումից հետո տեսեք մի անգամից հարվածեց եւ ինչքան դիպուկ. Ես դեռևս առաջին խաղակեսում, երբ դանյական ակումբը գրավեց դարպասը, ասացի, որ սա ամենևին էլ վերջը չէ եւ դեռ սա չի նշանակում, որ ԱՊՕԵԼ-ը չի պայքարելու հաղթանակի համար, եւ որպես խոսքերի ապացույց, ահա աշխի մեջ առաջ է անցնում Անդերսենը, ով մի քանի անգամ վերած գոլերից փրկեց իր թիմին. Ահա այսպես բաց է թողնում գնդակը. Սա իհարկե մեզ համար բավականին լավ արդյունք է. Ես խաղի սկզբում ասացի, որ պետք է մեզ ավելի լավ կլինի մեզ համար, որ ԱՊՕԵԼ-ը հաղթի այս խաղում, եւ առայժմ իհարկե դա լինում է. Իհարկե հետաքրքիր այժմ տեսնել խաղը ինչպես կզարգանա, դեռևս պարտվող Գենտոֆտեի մենք չենք տեսել եւ այդ առումով չափազանց հետաքրքիր կլինի հետևել. Իհարկե կարծես թե կրկին մարտավարություն չի փոխում եւ կրկին երկրորդ համարով են գործում. այստեղ երրորդ գնդակը կարող էր հայտնվել Գենտոֆտեի դարպասում եւ կրկին արվածում էր Կարասկոն եւ հիանալի գործեց Անդերսենը. Տեսակ կրկնապատկերը փայլում գործեց եւ անկյունային արված իրավունք է ստացել ԱՊՕԵԼ-ը. Եվ կորցրեցին գնդակը, կարող է վտանգավոր լինել, շատ լավ շրջանցեց այստեղ եւ
գնդակը հայտնվում է Կիպրոսի ակումբի դարպասում, հիանալի գործեց այս դրվագում, Անդրեաս Բիրկեդալը, տեսնեն կրկնապատկերը, իհարկե այս պահի մասին չէր խոսքը, երբ շրջանցեց թիմի ավակ Լեանդրոին նրա ոտքերի արանքով գնդակը, տարավ առաջ և դարպասապայի կողքով, այսպես շատ կարճ տևեց, Կիպրոսի ակումբի ուրախությունը և աշիվը գրկին դառնում է Ավասար 2-2, սխալ փոխանցում կատարեց նախորդ դրվագում, ինձ թվում է Լակուֆիսն էր դա, և չհաստավ գնդակը Լեանդրոին և առիթից օգտվեցին և կարողացան Ավասարեցնել աշիվը, այստեղ դուրս է եկել գնդակը։ Ստիլյանով փորձեց դարպասապայի գլխավերևը վազկացնել, բայց չստացվեց, այս փոխանցումը ևս չհասավ, Լեանդրո, ստացվեց այս փոխանցումը, Կարասկո, գրկին Լեանդրո, Հոմիրու, գրկին Լեանդրո, Լեանդրո, այստեղ ինչ է, մրցավար արձանագրում, ոչ ինչ չկա, մաքուր է, եղել պայքարը, Վեյս, և այստեղ գնդակը դուրս է եկել դաշտի սահմաններից Արաուխոյից, Լեանդրո, վերցնում է գնդակը, Հոմիրում, Լեանդրո, Կարասկո, չկարողացավ շրջանցել, այստեղ Արաուխոն մրցակցին և լավ ակագրոյի շանս է սա, արված, արվածը փոքրինչ, շեղը ստացվում իսկ արվածողը, գենտով տեի ավակներ Ֆալկ Լարսենը, Հոմիրու, ստացվեց, շառնակվում է գրովը, դերվը Սապոելն է գնդակով, առակ թիմերը մեկական գնդակներ փոխանակվեցին և գրկին, աշիվ Ավասարը, բայց լուսատաղտակին 2-2 է, այսինքը, դա նշանակում է, որ երկրորդ խաղակեսում արդեն 2 գնդակ եղել է, Կարասկոն էր հարվացում, բայց հարվացը բարձր է ստացվում, մի անսենը մծում մեկ ընդակը խաղի մեջ, և երկե գրկին պետք է ասել, որ դանյացիների մարտավարությունը հասավ աջողության, և գրկին ինչպես նշել էինք հակագրոներով են խաղում, Կարասկոն,
Անցում առաջ Արաուխո եւ չստացվեց Արաուխոյի մոտ։ Ագեր։ Դուրս է եկել գնդակը եւ Գրկինն այն ասկում է Ապոելին։ Կարասկո Հերվից Պորձեց իր ուժերը Արաուխոն կամ ինչպես նրա մարզաշապիկին է գրված Նենե երկե արմատները բրազիլացի ֆուտզալիստ է եւ ինչպես շատ հաճախ է լինում բրազիլացիները բացի իրենց անունից ունենում են կարճ այսպես մականուն եւ այս դա էլ սովորաբար օգտագործվում է Կանոնների խախտում է այստեղ տեղի ունեցել։ Եվ ազատ հարված իրավունք է ստացել։ Եվ այս ազատ հարվածը պատրաստվում են իրացնել այժմ։ Ապոելի ֆուտբոլիստները գնդակի մոտ Լեանդրոն է, բայց կարծես թե հարվածելու է Կարասկոն, այդպես էլ կա եւ գնդակը հայտնում է դարպասում։ Խոցում է Կարասկոն։ Մրցակցի դարպասը եւ դուբլ է ձևակերպում, այո։ Ահա, տեսեք գրտնապատկերը։ Լեանդրոյի փոխանցումից հետո Ջոնաթան Կարասկոն հարվածում է այն հատվածին, որտեղ անզոր էր հասնել Անդերսենը եւ կրկին այս խաղում արդեն երկրորդ անգամ կիպրական ակումբը աշխի մեջ առաջ է անցնում։ Տասներեք րոպե մնում առաջին խաղակեսի ավարտին այստեղ էլ հարվածում էր կրկին Ապոելը ու կրկին անկյունային մարկացել է իր ֆուտբոլիստների վրա Անդերսեն այստեղ Լեանդրո հարված վերցնում են իրենց վրա կրկին Եվ Ապոելը գնդակը մցնում է խաղի մեջ։ Քրիստոդուլու կրկինն է ստացել գնդակը։ Լեանդրոյի հետ է խաղում։ Հիմա բավականին լուրջ պրեսինգ է դանիական ակումբի կողմից եւ Լեանդրոյ այս փոխանցումը չի ստացվում։ Գնդակն անցնում է դանիական թիմին։ Լեանդրո Քրիստոդուլո Կրկին Լեանդրո Ναι, Λεάνδρο. Κρυκνά πατκέρε. Έβγαν τα κρυκίνα στο με. Από Ελίν. Λεάνδρο. Λεάνδρο. Φορτσέτσε να ραμίτ που χάντσουμ κατάρε λχάν και ρότσε. Ναι, ναι, είμπα στάτσφέτς. Վեյս Յանսեն Էլուազ
Եվ այստեղ կանոններ է խախտում։ Մենք տեսնենք գտնապատկերը եւս մեկ անգամ։ Կարծում եմ իհարկե բավականին բարդ էր ասել թե ինչ տեղի ունեցավ այստեղ։ Չայս դիրքից։ Չայս դիրքում ընդհանրապես դուրս էր մնացել տեսադաշտից, ամեն դեպքում ստուգանային իրավունք է վաստակել այստեղ։ Այո, այստեղից արդեն երևում էր, այո, խախտեց, այո, կանոններ այստեղ։ Եվ գնդակ հայտնում է դարպասում, ինչպիսի տուգանային արված։ Պատասխանում է Գենտոֆտեն հիանալի տուգանայինով եւ ինչ է ես ասում։ Չափազանց ասում է ուշեղ հարվածների հետ իրապետում Քևին Յորգենսենը եւ ահա շատ ավելի հեռու դիրքից քան ապոելը իրացեց։ Հաշիվը կրկին հավասարվում է եւ այս խամ երկրորդ անգամ Գենտոֆտեն հավասարեցնում է խաղի հաշիվը հանդիպման ավարտից 11 րոպե առաջ։ Լեանդրո երեք երեք է դառնում Աշիվը։ Եվ հիմա վտանգավոր ակագրող կաղեստացվել Լեանդրոն, ազատ է, չի նկատում եւ կանոնների խախտում։ Կանոնների խախտում այստեղ։ Գենտոֆտեի կողմից եւ հերթական ստանդարտ իրավիճակը ՀԱՊՕԵԼ-ի կատարմամբ։ Հետաքրքիր որոշեցին խարկել, բայց Լեանդրոյի արվածը իր վրա վերցրեց պաշտպանը։ Նենե եվ գնդակը դանյացիներինն է։ Վեյս խլում են, գնդակը կարող է ստացվել, բայց այստեղ արված իր վրա է վերցնում Անդրեաս Բիրկեդալը, իսկ արվածողը Քրիստո Դուլուն էր 8 համարը։ Նիկոսիայի ԱՊՕԵԼ-ի Եզից Նենեն է մցնում գնդակը խաղի մեջ։ Նենե Լեանդրոյին է նկատում։ Նենե Եվ աստում է գնդակը կրկին Գենտոֆտեին։ Արագակա գրող չստացվեց եւ հիմա պետք է հանգիստ փորձել զարգացնել գրողը։ Չկարողացավ հասնել այստեղ գնդակին դանյացին եւ գնդակը կրկին ԱՊՕԵԼ-ին է։ Նենե Եվ անկյունային է վաստակում ԱՊՕԵԼ-ը։ Քրիստո Դուլուն էր հարվածում, բայց հարվածը չստացվեց, վտանգավոր գրող էր սա եւ արվածային դիրքում հայտնվել էր Ագերը, տեսեք հիմա նրա արվածը չափազանց ուժեղ էր եւ
Այո, անկյունային իրավունք է վաստակել, այո, Գենտոֆտեն անկյունային է իրացնում, հերվից արված եւ այստեղ էլ արդեն Էվրիպի դուն է մտնում խաղի մեջ եւ փրկում է իր թիմին Ֆալկլարսենի արվածից Բժշկական օգնություն էր այստեղ Էվրիպի դույն անհրաժեշտ Եվ տեսնենք, այո, ամեն ինչ կարգին է կարելի շարունակել եւ հիմա անկյունայինի խարկում կլինի դանիական թիմի կողմից Նենեից է դուրս եկել գնդակը եւ եզրից խաղի մեջ կմցնի գնդակը Ագերը։ Եվ հենց Ագերից էլ այստեղ գնդակը դուրս եկավ պատահաբար երկե դիպավ նրան գնդակը եւ լքեց խաղադաշտի սահմանները։ 3-3 9 րոպե 23 վայրկյան մինչեւ հանդիպման ավարտը։ Լեանդրո Ուժեղ փոխանցում դեպի առաջ։ Եվ տեսեք, ինչպես պայքարեց այստեղ գնդակի համար Դանիացին Մաց Յենսենը եւ անգամ կարողացավ հարվածը։ Երկե հարվածը շեղ է ստացվում։ Լեանդրո Խանցում առաջ, բայց Անդերսենը վերցնում է գնդակը Ագեր։ Սխալվեցին այստեղ Գենտոֆտեի ֆուտբոլիստները, բայց եկավ Դիմակից օգնությանը վերցրեց գնդակ իմ առակակա գրո կարող է ստացվել լավ փոխանցում էր Անկերոջը, բայց կարողացան այստեղ ինչպես արկնեմ պաշտպանվել Ապոելի ֆուտբոլիստները Կարասկոն է շարժում առաջ եւ այստեղ ստիպում է սխալվել մրցակցին Եզրից գնդակը խաղի մեջ կմցնի Մրցավար այստեղ բանավոր զգուշացում է տալիս ֆուտբոլիստերին եւ կոչանում ավելի հանգիստ լինել եւ սպորտային պայքարել գնդակի համար կարելի արդեն շարունակել հանդիպումը չթողեցին այստեղ Լեանդրոն արվածի եւ նա էլ փոխացում է կատարում մետ Էվրիպի դույն Շատ լավ գրո կազմակերպեցին այստեղ ինչ է ինչ որ բան տեղի ունեցել ոչ ոչինչ չկա Կալե շարունակել Կարասկո Լեանդրո Thank you.
Սեփական կիսադաշտից չի կարողանում այս պայն դուրս գալ Գենտոֆտեն եւ այսպես կորցնում մեգենդակը։ Կարասկո ստացվեց, բայց չանակվում է գրոհը եւ արվածը շեղը ստացվում Լեանդրո։ Ագեր փոխանցում փորձեց կատարել առաջ, բայց չստացվեց։ Փոխանցումը եւս չի ասնում իր նպատակին եւ գնդակն անցնում է։ Ապոելին եւ այստեղ վտանգավոր գրող կազմակերպեցին, բայց կասեցրեց Գենտոֆտեն եւ միայն եզրից պետք է իրացնի։ Եվ ցույց է տալիս այստեղ մրցավարը, որը ոչ անկյունից պետք է իրացնեն։ Կարասկո շարունակում է գնդակը մնալ Ապոելի մոտ։ Կարասկո, Լեանդրո, դժգոհ է այստեղ Լակուֆիսը, կանոնների խախտում է մրցավարը արձանագրել, կարծես թե նրա կողմից։ Հիմա դանյացիներն են գնդակով։ Վտանգավոր կարող է ստացվել, բայց այստեղ էլ արդեն փրկում է Եվրիպիդուն եւ վտանգավոր ակագրոհ հիմա արդեն Ապոելի կողմից ճիշտ է տեմպը ընկնում է ակագրոհի, բայց հիմա սովորական դիրքային գրոհ կարող է կազմակերպել Լեանդրո Լակուֆիս։ Գրկին Լեանդրո Կարասկո, կորցեց այսպես նուլ փոխանցում կատարել, բայց կորցեցին գնդակը, հիմա ակագրո 3-2-ի դիմաց, բայց սպանում է այստեղ Ապոելը գնդակը եւ եզրային իրավունք, գնդակը Ապոելինն է։ Կրկին եզրից Գենտոֆտեն գնդակը կմցնի խաղի մեջ, 5 րոպե 35 վայրկյան առաջին ներողություն այս հանդիպման ավարտին, հաշիվը 3-3 է, երկու թիմերն էլ խաղում են հաղթանակի համար անկասկած, եւ ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ մեզ համար ավելի ցանկալի է Կիպրոսյան ակումբի հաղթանակը։ Շատ վտանգավոր իրավիճակ էր այստեղ Գենտոֆտեի կատարմամբ։ Տեսեք եւս մեկ անգամ կրկնապատկերը, Վեյսը արվածեց, հետո էլ գնդակը դիպավ դարպասաձողին։ Այս արվածից հետո իսկ արվածողը թիմի ավակն էր կրկին, Ֆալկ Լարսենը։ Դուրս է եկել գնդակ այստեղ Ապոելի ֆուտբոլիստներից եւ դանիական ակումբը հերթական գրոն է փորձում զարգացնել, ճիշտ է այստեղ
Վեսի փոխանցումը չափազանց բարձր է ստացվում եւ 1 րոպեանոց Թայմաութ է վերցնում Կիպրական ակումբը եւ 1 րոպե հետո թիմերը կվերադառնան խաղադաշտ եւ կշարունակեն Պայքարը հիշեցնեմ հաշիվը եւս 1 անգամ 3-3 է եւ մոտավորապես 5 րոպե է մնացել հանդիպման ավարտին եւս 1 անգամ տեսնում ենք այս տուգանայինները որոնցից հետո գնդակները հայտնվեց դարպասում սա Կարասկոյի տուգանայինն է Ապոելից եւ րոպեներ անց նաեւ կտեսնենք Քևին Յորգենսենի Հապած գնդակը Ա Ձախ ոտքով ուժեղ արվածով այսպես խոցեց Հևրիպի դույ պաշտպանած դարպասը Վերջ, թիմերը պետք է վերադառնան արդեն խաղադաշտ։ Եվ անցկացնեն վերջին րոպեները, հիշեցնեմ 5 րոպե է մնացել։ Հանդիպման ավարտին 3-3 առայժմ համար պայքարը շարունակվում է։ Եվ կրկին ռիսկի է դիմում այստեղ։ Ապոելը ու խաղադաշտը դուրս բերում։ Դարպասապահի փոխարեն ֆուտբոլիստի այս պահին առանց դարպասապահի է խաղում, ովքեր դիտել են առաջին խաղակեսը արդեն գիտեն, որ նման իրավիճակ ստեղծվեց նախորդ խաղակեսում եւ կարողացավ քանակային առավելություն ստանալով Ապոելը գրավել մրցակցի դարպասը։ Հիմա կրկին նրանք ավելի շատ են եւ վաստակում են անկյունային իրավունք։ Լեանդրո Կին Լեանդրոն է գնդակով Օխանցում առաջ ստացվեց Եվ Արագորեն կրկին դարպասապահ դուրս է գալիս խաղադաշտ Այսպիսի իրավիճակ դեռևս կարող ենք Բազմաթիվ անգամներ դիտել Եվ անընդհատ փորձելու են Հանելով դարպասապային ստանալ քանակական առավելություն վտանգավոր է հիմա Լեանդրո ներ արվածում բայց չստացվեց եւ եզրից գնդակը խաղի մեջ է մտցնում այժմ նույն Նենեն կրկին դարպասապահ չկա ու կրկին նրա փոխարեն Կարասկո Լեանդրո Կրկին Լեանդրո Եվ կարող է վտանգավոր ստացվել, դարպասը ազատ է, բայց արդեն հասցել էր փակել։ Պաշտպանը դարպասը Լեանդրո Կրկին թիմի ավակն է ստացել գնդակը, այդտեղ ազատվել էր Կարասկոն, բայց չնկատեց Լեանդրո Կրկին ազատ է Կարասկոն ու չհասավ այս փոխանցումը, հիմա վտանգավոր կարող է ստացվել։ Հարված եւ կրկին պաշտպանն է փրկում։ Երկու անգամ արդեն Եվ հիմա կարող է արդեն աշխի մեջ առաջ անցնել, վտանգավոր են եւ Նենեն գրավում է դարպասը։ Նենեն նույնպես դուբլ է ձևակերպում ինչպես Կարասկոն։ 2-2։ Այսպես կրկին այս խաղում հերթական անգամ, ավելի կոնկրետ երկրորդ անգամ ստանալով քանակական առավելություն, Ապոելը գրավում է դարպասը եւ ինչն է հետաքրքիր, երկու դեպքում էլ Նենեն է աչքի ընկել։ Եվ աշխի դառնում է 3-4։ Եվ նաև պետք է իհարկե նշել Սավաս Օմիրուի խաղը, ով երկու անգամ նախորդ դրվագում փրկեց իր թիմին վերահաս գոլից եւ գնդակը ազատ դարպասից հանեց։ Եվ մեր օպեական ընդմիջում 1 րոպե հետո թիմերը կրկին կվերադառնան խաղադաշտ ու կշարունակեն պայքարը վերջին րոպեների ընթացքում։
կարելի է վերսկսել արդեն հանդիպումը եւ 3 րոպե 29 վայրկյանում ինչ խաղի ավարտին այսքան ժամանակ ունի Գենտովտեն որպեսի հուսափի պարտությունից եւ հիմա էլ արդեն Գենտովտեն է ռիսկի դիմում եւ առանց դարպասապայ այս պահին գործում հիմա քանակական առավելություն ունի երկի խաղադաշտում գտնվող խաղացողների առումով առանց դարպասապայ է գործում եւ առաջին երկե բարդ է զարգացում գտնելը Բադրան Բեյս փոխանցում Լարսենին գրկին Բադրան Բադրան Վեյս Լարսեն, այս երեք ֆուտբոլիստներն են ավելի հաճախ արկում գտակ, այժմ փոխվեցին դիրքերով եւ Լարսենն է եկել այստեղ։ Լարսեն, Վեյս, Բադրան։ Եվ կորցնում են գնդակը։ Ու արագ կրկին դարպասապահ դուրս է գալիս խաղադաշտ։ Leandro. Ապոելից է գնդակը դուրս եկել եւ կրկին Անդերսենը թողնում է խաղադաշտը նրա փոխարեն խաղադաշտը դուրս գալիս Մորտեն Լարսենը եւ կրկին առանց դարպասապահ է գործում Գենտովտը Յորգենսեն Վտանգավոր կարող է ստացվել այս փոխանցմանը ոչ ոք պատրաստ չէ։ Ա, 1 րոպե 49 վայրկյան։ Մինչև եզրափակիչ Սուլիչը 3-4 առայժմ Գենտապոել խաղում։ Կրկին գնդակը անցել է Գենտովտեն եւ կրկին դարպասապահ թողնում է խաղադաշտը։ Վեյս նայ գնդակը մցնելու այժմ խաղի մեջ։ Յորգենսեն Էլոազ Լարսեն Խանցում է Յորգենսենին կրկին Լարսեն Յորգենսեն Էլոազ Յորգենսեն Շատ բարդ է Չեղքել մրցակցի պաշտպանությունը եւ այսպես հերվից հարված փորձեց կատել եւ կարելի է գրավել դարպասը չստացվեց։ Եվ վերջին րոպեն է արդեն ընթանում։ 51 վայրկյան մինչեւ այս հանդիպման ավարտը։ 3-4 Ես հիշեցնեմ, որ այսօր 19:00-ին Եվս սպասվում է հանդիպում եւ մրցելու են արդեն տանտերերը Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի թիմը հյուրընկալի շվեյցարական մանյակ սակումբին եւ այդ խաղում մեր թիմին անպայման պետք է հաղթել եւ եթե այստեղ էլ ապոելն է հաղթում հաջորդ խաղում մեր թիմը խաղալու է ապոելի հետ հաղթանակով ավարտելու դեպքում կարող է եւ նվաճել հաջորդ փուլի ուղեգիր այդ խաղը Ժամը 19:00-ին եւս լինելու է Վիսպորտի ուղիղ եթերում։ Իսկ այստեղ արդեն վերջին վարկյաններն են 15 վարկյան է մնացել Գենտովտեի վերջին գրոնն է սա։ Էլոաս։ Չստացվեց այստեղ կարելի է եզրափակել, ամեն ինչ կարելի է վերջակետ դնել այս հանդիպմանը արված։ Եվ շատ լավ դիրքից վրիպում է Կարասկոն։ Եվ եզրից Ճանկյունային իրավունք է վաստակում։ Նե, այստեղ կշահեն վարկյանները, երկու վարկյան է մնացել։
Եվ վերջ, ավարտված է հանդիպումը, ԱՊՕԵԼ-ը տանում է երկրորդ հաղթանակը վաստակում 6 միավոր գենտով, թե մնում է 3 միավորով, հաջորդիվ ժամը 19:00-ին Վիսպորտի ուղիղ եթերում։